من باید هم نسل تا دادن داری چه بریله بچه را به همه دیم بور هر روز نیره کنست هم هم میده ایده سیره باستین چونی میان نشانک دید بتونه اوگی دید آلو میتونه اوگی کنچاکا خمیره کابار ایدی کابو کیانه گیت اکس هابار نیستی چند همین رو به نیر آراج نمان بانه بری داتارانین این دیبکون یه پارتالوری داتارانین این ماسین تهک باید آرنوازه مایسی تاسین Իմ կարծիքով դատարանը ևս կոկտորեն թերացել է իր պարտականությունների մեջ, որովհետև առնվազն դատախազության պաշտոնական հաղորդագրությամբ ամբողջ հանրությունը գիտեր, որ գործը այդևս գտնում է Երևանի դատարանում։ Հանձնված է դատարանին և դրա մասին ևս պաշտոնական հաղորդագրություն եղել է և անհնար էր, որ նախագահող դատավորը չիմանար, որ գործը Արնվազը մեկ շաբաթ առաջ, եթե ոչ ավելի, գտնվում է դատարանի վարույթում և հետևաբար պարտավոր էր պատշաճ և գործում առարկայական քայլեր ձեռնարկել ապահովելու, որպեսզի այսօրվա դատականիստը չտապալվի։ Հետևաբար դատարանի կողմից այս թերացումը կամ անգործությունը վկայում է, որ դատարանը ևս նպաստել է արդարադատության խաթարմանը, հեղինակազրկմանը, չնայած դա չկարել, իսկ այս դեպքում գործի ողջամիտ քննությունը ուղղակի ծիծաղի առաջացնում դրա մասին խոսելը և դատարանը իր գործողություններով կամ անգործությամբ քնչական խմբի ղեկավար Հակոբյան Ռիդիկի անգործության կամ դիտավորյալ գործողությունների հետևանքով համատեղ ուժերով տապալեցին այսօրվա դատական նիստը ամբողջ պատասխանատվությունը արդարադատության դեմ այս ոտնձգության ամբողջությամբ կրում են և հատուկ քնչական ծառայության խմբի ղեկավարը և արդարադատության առնից հանդես եկող դատավորը, ով ոչինչ չէր արել ապահովելու այսօրվա դատական նիստը կայանալու, որը իր պարտականությունը, ուղղակի պարտականությունը, նրանք համատեղ ուժերով այսօր տապալեցին և հետևանքները մենք արդեն տեսնում ենք հարազատների առողջության վարկածում և այլն մնացած բոլոր հետևանքների ամբողջ պատասխանատվությունը դա դատավորի և քնչական խմբի ղեկավարի վրա է։ Այդ միանքամ ոտ է, մեր մանքերը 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 մանքերը